Ով պիտի այսօրվա հայ դպրոցականի հերոսի կերպարն ու հերոսականության դրսևորումը լինի, երբ պետական նարատիվն ասում է, որ հերոսը հարկատուն է, որը կատարում է պետության առջև իր պարտավորությունները, իսկ այդ պարտավորությունները սահմանափակվում են արդյոք միայն հարկեր վճարելով։ Հերոս չէ արդյոք հայրենիքի գոյության գաղափարի համար կյանքը նվիրաբերած մարդը։ Ինչպես պետք է այս երկու զուգահեռ իրականությունը ճիշտ մատուցել աշակերտին կամ ուսանողին։ Հերոսն ու հերոսականությունը կրթության մեջ թեման փորձագետներն են քննարկել, որին ներկա է եղել իմ գործընկեր Անի Աբաղյանը։ Հարկ վճարողից պարտադրանքը հանիր, ոչինչ չի մնա։ Իսկ հերոսին չեն պարտադրում նվիրվել, ապրել, ստեղծել կամ զոհել ինչ-որ բան երկրի համար, կարծում է Կարին Տոնոյանը, որ 44-օրյա պատերազմում զոհված Մենուա Հովհաննիսյանի մայրն է։ Հերոսները պայքարի խորհրդանիշ են, իսկ մենք այսօր որդեգրում ենք պարտվողի հոգեբանություն, պարտվողի պահվածք եւ խաղաղություն մուրացողի պահվածք, իսկ մեր հերոսները այս հարցում մեր հաստատ մեր դեմ են լինելու, ոչ թե մեր կողքին։